Պարոն Եփրիկյան, կխնդրեմ դուք էլ ձեր կողմից մանրամասներ ներկայացրեք։ Ես տեսա ձեր գրառումը, որ փաստորեն Արթուր Շախյանը ցանկություն է հայտնել կամ համաձայնություն է տվել հոսպիտալացվելու, դուք ինչ լրացուցիչ Արթուր Շախյանը անցավ այդ բժշկական հետազոտությունները, կհոսպիտալացվի, որովհետև բժիշկների հորդորները ըստ էության առողջական վիճակով պայմանավորված, ճիշտ է, կյանքի համար, ուղիղ եմ ցիտում բժիշկների խոսքը, այս պահի նախնական հետազոտություններով կյանքի համար ռեալ վտանգ չկա ըստ էության, բայց ամեն դեպքում հոսպիտալացումը պարտադիր է, նույնիսկ այդ ազատ տեղաշարժի խնդիրը այս պահին չկա, պառկած վիճակում է, խորհուրդ չտվեցին նույնիսկ քայլել։ Կհոսպիտալացվի, մի քանի օր կմնա այստեղ, այս հիվանդանոցում էլ ըստ էության կմնա, այդ մասով էլ չգիտեմ, ասեցին ինչ որ նյութ է տարածվել, թե լուր կա, որ Չախյանը չի ցանկացել այս բժշկական կենտրոնում անցնել այդ հետազոտությունները, չէ, մնալու է այստեղ։ Ինչ վերաբերում է իր կարգավիճակին, դե ձերբակալվածի կարգավիճակ ունի այս պահին։ Նեղություն։ Այո, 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 որ պալատում, որ հիվանդասենյակում, որ Չախոյանը կգտնվի, այդ հիվանդասենյակը ըստ էության ոստիկանության աշխատակիցների կողմից հսկողություն կսահմանվի այդ հիվանդասենյակի շուրջ, բայց չգիտեմ, ես անձամբ համոզում ունեմ, որ այս ապօրինությունը գոնե առնվազն այս փուլում պետքա դադարեցվի։ Ինձ քննչական կոմիտեից հայտնեցին, որ դեռ նորություն չունեն մեզ ասելու այս մասով, որովհետև այսինքն ոստիկանությունը դեռ համապատասխան փաստաթղթերը չի փոխանցել քննչական կոմիտե հետագա քայլերը նախաձեռնելու մասով։ Դուք ինչ կասեք, ունենք 6 ձերբակալված, որոնցից մեկը Արթուր Չախոյանը, բայց այ գլխավոր մասնակից անձը Տիգրան Տեր-Մարգարյանը, թաղապետ, ինքը չկա այս անձանց մեջ։ Որքանով որ ժամանակս թույլ տալիս էր, փորձում էի այդ ինֆորմացիոն հոսքին հետևեմ, ինձ էլ, ես էլ չունեմ, չեմ տիրապետում այն տեղեկությանը, որ թաղապետը կամ ներկայացվել է, կամ բերման է ենթարկվել, կամ չգիտեմ, ազատության մեջ է, ոնց հասկացա ես այդ անձնավորությունը։ Հասկացա, հիմա անձը գնացել է ընդմիջման, համենայն դեպս ինձ համար սպասում են ընդմիջումը 8-ի, ոնց հաց ուտի վերջացնի, որ կուշտ փորով բերեն։ Շանի շատ հնարավոր է, եթե մի մարդ ծեծ է ուտում, մյուսն էլ հաց է ուտում, ընդմիջում է անում, շատ հնարավոր է այս պայմաններում, բայց իրավական առումով սա, չգիտեմ, իրավական սարկազմ չի, սյուռ չի, ակնհայտորեն երևում է, որ անձը ծեծի է ենթարկվում, ակնհայտորեն երևում է, որ առերևույթ տեղի է ունենում խուլիգանություն, ընդ որում ծանրացնող հանգամանքներում խուլիգանություն, անօգնական վիճակում գտնվող անձի նկատմամբ այդ խուլիգանությունը իրականացվում, գումարած մի խումբ անձանց կողմից է իրականացվում այդ խուլիգանությունը, եւ էլի եմ կրկնում, ինձ համար անհասկանալի է այն տրամաբանությունը, որ ոնց են կաստինգ արել ու որոշել, թե ում պետքա բերման ենթարկեն։ Ինձ համար սա անհասկանալի է։ Հենց կաստինգ են արել։ Եթե կաստինգ են արել, սա խոսում է նրա մասին, Ինդիվիդուում կաստինգում օրինակ հերթական քաղաքական հետապնդումն է Չախոյանի նկատմամբ ու հերթական քաղաքական պատվերն է հովանավորչության առումով թաղապետի նկատմամբ, ու վերջին հաշվով էլի եմ ասում, պետք է այս ամեն ինչը դիտարկել մեկ համատեքստում։ Երեկ որոշակի պաշտոնյաների կողմից կատարված հայտարարությունները, այսօր այդ հայտարարություններից, այո, ու դրանից բխող այսօրվա գործողությունները, որոնք էլի եմ կրկնում, առերևույթ քրեական օրենսգրքի մի քանի հոդվածներով նախատեսված հանցակազմերը պարունակում են։ Ստեղ ներողություն եմ խնդրում, քննչական կոմիտեի արձագանքը, թե ոստիկանությունից իրենց նյութեր չեն փոխանցվել, ինձ համար անհասկանալի է։ Առնվազն մամուլում առկա տեսանյութ, որտեղ մի խումբ պաշտոնյա, մի պաշտոնյա առնվազն իր աշխատակիցների հետ կլինի, թե թիմակիցների հետ կլինի, էական չէ, այլ անձանց հետ իրականացնում է խուլիգանություն։ Սա ակնհայտ է, չէ՞։ Սա բոլորս տեսել ենք։ Ինչի են սպասում այս։ Բառացի ասեմ, էլի, որ թյուրիմացություն չլինի, ինձ ասացին քննչական կոմիտեից, որ դեռ չենք ստացել հաղորդումը։ Մեր հաղորդումը, մեր կողմից ներկայացված հաղորդումը ես ներկայացրել եմ երևի 2 ժամ առաջ։ Ոստիկանություն։ Ոստիկանությունում ներկայացրել եմ այդ հաղորդումը։ Հիմա եթե ոստիկանությունը այնքան օպերատիվ չի գործում, որ քննիչը վարույթ իրականացնող ոստիկանից, տվյալ պահին վարույթ իրականացնողից անտեղյակ է, սա արդեն քննչականի եւ ոստիկանության փոխգործակցության Ի դեպ, մի բան նկատենք, Ես չգիտեմ, այդ հաղորդում փոխանցելը ոնց է, ինչ որ տաքսի պետքա դնեն ուղարկեն, փոստատար, աղավնի, ինչ որ սուրհանդակ, թե մեյլով է, ոնց է։ Պրակտիկան հետևյալ կերպ է, հիմա ոստիկանության բաժնի պետը, քննչական բաժնի պետը, վարչական շրջանի դատախազը, գուցե նաև քաղաքի կամ գլխավոր դատախազը որոշում են ինչ անեն, որովհետև առնվազն հիվանդանոցից որոշակի թղթերի ակնկալիք ունեին ու սպասում էին, ինչքան որ տեղյակ եմ ու ինչքանով որ նկատեցի այդ փաստաթղթերը, թե ինչ հետազոտություններ անցավ, ինչ վնասվածքներ է ստացել։ Հիվանդանոցից եւս չէ՞ պետք է հաղորդում ներկայացվի, եթե նմանատիպ դեպք է լինում։ Դե անձը արդեն իսկ ունի, խնդիրը էս արդեն իսկ ունի այդ ձերբակալվածի կարգավիճակը։ Մի բան նկատեմ, ես նկատեցի այնտեղ քննչական կոմիտեի մեքենա եւ քննիչների, որոնք դուրս եկան հենց նոր Նորքի ոստիկանության նոր Նորքի բաժնից եւ հեռացան։ Արդյոք այդ քննիչները հենց այդ գործով էին այդտեղ։ Եվ եթե այդտեղ էին, թող միանգամից այդ հաղորդումը վերցնեն, տանեին։ Եթե քննչականը չի տեղափոխվել, քննչականն ու ոստիկանությունը նույն շենքում ան, այնտեղ մի շենք, մի պատ է, մի դուռ է։ Կողքն էլ դատախազությունների դեպը չէ։ Կողքն էլ դատախազությունն է, այսինքն նոր Նորքի դատախազությունը, ոստիկանությունը, քննչականը մի շենքում է։ Ստեղ ինչ որ տաքսով ճանապարհելու խնդիր էլ չկա, էլի։ Ամբողջ կաբինետ կարող են ընդամենը փոխանցել։ Կողքի դուռն է, ու ես ամենայն պատասխանատվությամբ եմ հայտարարում, վստահ եղեք, որ եւ Նորքի դատախազությունը, եւ քննչական բաժինը առավել քան մանրամասն կերպով տեղյակ են, թե այսօր առավոտը ինչ է եղել, թե ոստիկանության Նորքի բաժնում ինչ է կատարվել, թե Արտուր Չախոյանը հենց հիմա որտեղ է, ինչ կարգավիճակ ունի, ինչ վնասվածքներ ունի։ Այնպես որ ինձ թվում է զուտ փորձ է արվում հաշվի առնելով մեր քաղաքական իրավաբանությունը, հա, մեր օրյա քաղաքական իրավաբանության համատեքստում պետք է արձանագրենք, որ հիմա ուղղակի մտածում են, թե ոնց անեն, որ Չախոյանի նկատմամբ իրականացվածը ծածկադմփոց արվի, իսկ Չախոյանը դառնա, կոպիտ ասած, ծեծվել է, քրեականացվել է։ Հիմա իսկ ձեր կողմից, հա, իրավական մասով որևէ գործողություն է թաղապետի մասնակցությամբ է ձեզ Բնականաբար ես հաղորդում ներկայացրել եմ արդեն իր կատարված խուլիգանություն եւ Չախոյանի կողմից ստացած վնասվածքների մասով, հետամուտ լինելու եմ բնականաբար, միաժամանակ նաև ձերբակալումը մեր կողմից բողոքարկվելու է, որովհետև ակնհայտ ապօրինի է իրականացվել այդ ձերբակալումը, ձերբակալման հիմքը անմիջականորեն ծագած կասկածն է խուլիգանություն կատարելու։ Հիմա թեպետ իրավաբաններ չեք, բայց առաջարկում եմ այդ տեսանյութը բոլոր այն մարդիկ, ովքեր դիտել են, իրենք փորձեն հետևություն անեն։ Արդյոք Չախոյանի գործողություններում խուլիգանության տարրեր կա, թե ոչ։ Ի դեպ, բերման ենթարկելը պայմանավորված էր ծեծվելու հետ, թե որ ուզում էր ցանկություն էր հայտնում որպես բնակիչ ներկա լինել այդ հանրային քննարկմանը։ Դե դա չեմ կարող ասել, ինձ թվում է բերման ենթարկել են, որպեսզի մի շղարշ ստեղծեն, թե տեղի է ունեցել խուլիգանություն, այդ թվում եւ այն կողմից եւ այս կողմից, որպեսզի ծածկադմփոց արվի Չախոյանի նկատմամբ հաշվեհարդար տեսնելու հարցը, որպեսզի ծածկադմփոց արվի մեծ հաշվով այդ խուլիգանությունը, որը կազմակերպել է պետական պաշտոնյա, առնվազն իրականացրել է պետական պաշտոնյան եւ իր գործընկերները։ Պարոն Եփրիկյան, նաև մի հարց, քանի որ նշեցիք ոստիկանությունը այս ընթացքում, հա, քանի օր որ այստեղ գտնվի հիվանդասենյակում հսկողություն է իրականացնելու։ Թույլ եթե ձերբակալումը չվերացվի։ Հա, եթե չվերացվի, թույլ տալու են, օրինակ, հարազատներից որևէ մեկը մուտք գործի հիվանդասենյակ։ Մեծ հաշվով նայեք, ձերբակալման նույն ռեժիմն է գործում։ Ինչ որ անձը գտնվում է ԶՊՎ-ում, նույն ռեժիմն է գործում։ Այստեղ խնդիրը էլի եմ կրկնում, նրա մեջ է, որ այս ձերբակալումը առհասարակ չպետք է տեղի ունենա։ Այս ձերբակալումը պետք է վերացվի։ Այսինքն օրենքի տեսանկյունից պետք է իզոլացվի ձերբակալված անձի ցանկացած շփում այլ անձանց հետ, բացի իր պաշտպաններից։ Այսքանը։ Չէ, ներկա պահին չկա։ Հիմա դեռ այսինքն մնալու է այսօր այստեղ, այլ բան չկա։ Այո, կհոսպիտալացվի, Չախոյանի հետ այստեղ առողջականի հետ պայմանավորված գործողությունները կավարտենք ու հավանաբար արդեն կմոտենամ ոստիկանության բաժին հասկանալու համար իրանց հետագա գործողությունները, որն է այդ թվում ձերբակալման իրավաչափության խնդիրը բարձրացնելու համար, որտեվ խորին համոզում եւ վստահություն ունեմ, որ այդ ձերբակալումը ապօրինի է, ինչպես նաեւ հասկանալու համար, թե մեր ներկայացրած հաղորդումը ինչ արդյունքներ ունեցավ, ի վերջո քրեական վարույթ նախաձեռնվում է, թե չի նախաձեռնվում։ Այսքան։